Ձայները հավակնում է 19 կուսակցություն, դաշինք, մենք միակն ենք դրանցից, որ չենք ասում, որ մենք գալիս ենք իշխանություն փոխելու, իշխանություն վերցնելու։ Իշխանությունը ձերն է, բայց ընդդիմությունը հիմա մերը չի։ Ընդդիմությունն ինչի համար է։ Ընդդիմությունը նրա համար է, որ իշխանության դիմացը նստի ու ասի, այստեղ դու սխալ ես թույլ տալիս, ճիշտը սա է։ Այ դու այս գործն ուզում ես անես, այս բանը հաշվի չես առել, այս սա պետք է եւս հաշվի առնես։ Այստեղ դու կաշկանդված ես դրսում։ Ես կաշկանդված չեմ, ինչ պետք է, ոնց պետք է կասեմ եւ կանեմ, որտեւ դա մեր պետությանն է։ Ընդդիմությունը, որովհետեւ չի կարող լինի պետության գոյությունը մերժող։ Կամ պետությունը գոյություն պիտի ունենա, թե ոչ, դա նստի ու սկսի վիճել։ Էլ չեմ խոսում նրա մասին, որ մեր պետության թշնամիների ասածները գա բերի խորհրդարանում ինքը հայերեն թարգմանի ու ասի բոլորին անհասկացողի տեղ դնելով։ Հետևապես մենք գալիս ենք ընդդիմափոխության համար, մենք գալիս ենք, որ ընդդիմությունն էլ լինի հայ ժողովրդինը, այնպես ինչպես իշխանությունը։ Հանրապետության։